Գաբրիելյան շարունակելով Տիկին Բաթոյանի հարցադրումները մի փոքր այլ տեսանկյունից, ես ուրախ եմ, որ դուք ասացիք, որ եկեղեցին հանդիսանում է մեր ինքնության մի մասը եւ պատմամշակութային ժառանգության պահպանումը առաջնահերթություն է։ Ես ուզում եմ հասկանալ, արդյոք նույն տրամաբանությամբ եք մոտենում, օրինակ, որ թույլ չտրվի, որպեսզի Գանձասարը, Ամարասը, Դադիվանքը, հայկական ինքնության մաս հանդիսացող տաճարները ավիրվեն կամ անվանվեն օրինակ աղվանական։ Արդյոք դուք որևէ քայլ կձեռնարկեք ձեր կարգավիճակից ելնելով, որպեսզի թույլ չտաք մեր ինքնության մաս կազմող կառույցների, այս դեպքում եկեղեցիների քանդումը։ Երկրորդ հարցս դպրոցների մասին ես թույլ տվեք ամեն դեպքում շարունակեմ։ Հիմա ինչ է տեղի ունենում մեծ հաշվով։ Մի դպրոց կառուցվում է, հատկապես սահմանամերձ բնակավայրերում։ Մնացած կողքի դպրոցները փակվում են, կենտրոնացվում են միտեղ։ Մեր հիմնական խնդիրն այն է, որ դա տեղի է ունենում մեխանիկական սկզբունքով, այսինքն հաշվի չի առնում։ Տվյալ գյուղում, օրինակ, դպրոցը, կայացած դպրոցը, կրթություն ինչպիսի որակ է ապահովում, ուղղակի մեխանիկորեն որոշումը կայացվել է, փակվում է։ Օրինակ, ես այդ օրինակը կարող եմ բերել Կապանի Դավիթբեկ գյուղի մասով։ Գյուղը մոտ 50 աշակերտ ունի, կայացած կրթական համակարգ ունի, որակի առումով չեմ կարծում, որ խնդրահարույց բան կարող ենք այնտեղ գտնել, բայց ավտոմատ կերպով որոշում է կայացվել, որ այդ դպրոցը պետք է փակվի եւ մոտ 50 աշակերտ, բնականաբար ուսուցչական կազմով եւ այլն, պետք է տեղափոխվեն մեկ այլ գյուղում կրթություն ստանալու։ Մեր հիմնական խնդիրն այն է, որ սա մեխանիկական հիմքի վրա է տեղի ունենում։ Եվ մի կարճ հարցել ուսուցիչների ատեստավորման մասին։ Բավականի խնդրահարույց են, ես անձամբ տեսել եմ որոշակի ատեստացիաներ, որոնք ուսուցիչներն անցնում են, բավականի խնդրահարույց է։ Մեր նախընտրական խոստումներից մեկը նաև, որ 15 տարվա մանկավարժական ստաժ ունեցող ուսուցիչը պետք է համարվի ավտոմատ ատեստավորված եւ համապատասխանաբար ավելի բարձր աշխատավարձով եւ միայն պետք է գործընթացներ լինեն վերապատրաստման առումով։ Դուք ինչ կարծիք ունեք այս մասով։ Շնորհակալ եմ, սկսեմ սկզբից, եթե իմ գործում ստանձնելիք պաշտոնը վերաբերելի լինի այդ հատվածով, ես բնականաբար կբարձրաձայնեմ դրա մասին, կբարձրաձայնեմ այն շրջանակում, որը որ մեր կառավարությունը հայտարարել, բայց Տիկին Գալստյանը այստեղ մենք միասին ուղղափառության հանձնաժողովում ենք, ես առիթներ ունեցել եմ այդ թվում 21 թվականից հետո ձեր մատնանշած հարցերը բարձրաձայնելու։ Բայց ես հիմա ներկայացնում Հայաստանի Հանրապետությունը ու եթե նորից եմ ասում իմ աշխատանքի շրջանակը դա ենթադրի, բնականաբար որևէ գնահատական տալուց զերծ չեմ մնա։ Ինչ վերաբերում է, ինչ ասեցիք, ատեստավորման, ես ավելի ուրիշ ձևակերպում տամ, շատ մեծ խնդիր էր։ Օրինակ առաջին տարում, երբ դրեցինք ատեստավորումը, վստահ եմ կառավարությունը, հանձնաժողովը ամեն այդ փուլից հետո 500 նամակ էինք ստանում։ Հաջորդ տարի ստացանք մոտ 200։ Վերջին ատեստավորման ընթացքում ես գրեթե նամակ դժգոհություն չեմ ստացել։ Բայց այստեղ էլ է խնդիրը, այսինքն դուք կարծում եք, կարող էլի սխալ եմ, էլի ուղղեք ինձ։ Մենք կարծում ենք, որ կրթությունը ինքը ստատիկ բան չէ։ Այսինքն ձեր ասած տրամաբանությամբ, օրինակ, եթե ես պայմանական 15 տարի առաջ իրավաբանական կրթություն եմ ստացել, 15 տարի հետո ես այդ իրավաբանությանը ֆանտաստիկ տիրապետում եմ, եթե չեմ եղել այդ ոլորտում կամ եղել եմ, բայց ինքնակրթությամբ, ինքնազարգացմամբ չեմ զբաղվել։ Մենք կարծում ենք, որ դա ցուցիչ չէ, որ 15 տարի օրինակ եթե դու աշխատել ես, դա ատեստավորման մասով կարող է ազդել։ Այլ հարց է, որ դա այն մեր մյուս կտորի տարակարգերի կարա ազդեցություն ունենա։ Օրինակ թե դու ինչպես ես դասավանդում, քո աշակերտները դասավանդվող քանի տոկոսն է ընդունվում բարձրագույն ուսումնական հաստատություն, այսինքն այդ կտորը կապված է, բայց գիտելիքի առումով ինձ թվում է էական չի դու 15 տարի առաջ ես ավարտել, թե մի տարի առաջ, որովհետև օբյեկտիվորեն կամ սուբյեկտիվորեն քո կյանքում կարող են որոշակի իրադրություններ փոխվել, որ դու չտիրապետես առարկային։ Մի հատ էլ հարց կար, բայց հա, դպրոցներ, ձեզ էլ եմ խնդրում, էլի շատ եմ խնդրում, ցույց կտաք այդ որն է, լավ այդ որոշումը, Ժորժ ջան, որտեղ է գրված, որ է Դավիթբեկի դպրոցը փակվում է, խնդրում եմ ցույց տվեք կար, որտեղ ես ինչ եմ սա ասում, ես տեղեկանք եմ ուզել իմ գործընկերներից, ինձ նման թուղթ չեն տվել, եթե կա, խնդրում եմ տվեք, ասեք հարգելի պարոն Գաբրիելյան, այս է կառավարության համապատասխան որոշումը, այս պողակն է, տեսեք, որոշումն էլ ընդունվել է, որ այս պողակը փակվել է։ Անկեղծ եմ ասում, տվեք այդ որոշումը, ուր է այդ որոշումը, Ժորժ ջան։ Ասեցի այդ մի
մի հատ այլ որոշում կա, որը վերաբերում է գուցե ձեր նշած դպրոցների ֆինանսավորման մեթոդաբանությանը, բայց դա չի ենթադրում, որ եթե դպրոց չկա, դպրոցը պետքա փակվի, առավել եւս ձեզ տրամադրված տեղեկանքում կարծեմ գրվել է, որ իսկ դպրոցների վերակազմակերպումներ կարող են իրականացվել բացառապես կառավարության կողմից նման որոշում կայացնելու դեպքում, իսկ դա պետք է արվի հանրային քննարկման եւ կարծիքները հավաքելուց հետո։ Կարող է բացեմ թողել մի անցածում ներողություն։ Արձագանք։ Ես շատ ցավում եմ, պարոն Գաբրելյան, որ դուք նույնիսկ այս պահին ամբողջական պատկերացում չունեք։ Դուք կարող եք խոսել օրինակ Գանձասարի մասին, թե չէ։ Սա ուղղակի, չգիտեմ էլ ինչպիսի որակում տալ։ Ինչ վերաբերում է մանկավարժական ստաժին, 15 տարվա մանկավարժական ստաժին։ Ես, ի տարբերություն ձեզ, 10 տարի մոտ աշխատել եմ որպես ուսուցիչ։ Եվ ուսուցիչը ամեն օր դասարան մտնելիս նոր բան է սովորում, նոր հմտություն պետք է ձեռք բերի, որպեսզի կարողանա ժամանակին համընթաց աշխատել։ 15 տարի շարունակ, եթե ուսուցիչը մտնում է, դա արդեն ցուցիչ է։ Դա արդեն ցուցիչ է։ Իսկ այն տեստերը, որոնք ատեստավորման համակարգով ատեստավորման համար են օգտագործվում, միշտ չի, որ ցուցիչը ուսուցչի պատրաստվածության եւ արդյունքի։ Հիմա այն ատեստացիաները, որով անցնում է ուսուցիչը, ինքը կարող է նույնիսկ տապալել, բայց դասարանում բավականին լավ արդյունք ապահովել։ Այստեղ մի քիչ խախտում կա։ Դպրոցների մասով շատ հետաքրքիր է, սահմանամերձ բնակավայրերում բոլորը գիտեն որտեղ է փակվելու, որտեղ են գնալու, դուք դրա մասին չգիտեք։ Տիկին Գրիգորյան, առաջի կտորի մասով ինչի ասացի, որտեղ հարցը չի հասկանում, որտեղ խոսելու մասին է խոսքը։ Իսկ ես ընտրվում եմ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կամ հավակնում եմ ընտրվել տվյալ հանձնաժողովի նախագահի պաշտոնում։ Չի հասկանում հարցը ձեր անկեղծ դուք որտեղ եք ասում խոսել, որ ես մի հատ էլ մտածեմ կխոսեմ, թե չեմ խոսի։ Պատասխանը զուտ դրան է վերաբերում, որ եթե դա ի պաշտոն է ինձ վերաբերելի հարց լինի եւ ես պետքա խոսեմ դրա մասին, այո, կխոսեմ դրա մասին։ Ինչ վերաբերում է 10 տարի ասում եք դպրոցում եք սովորել, շատ լավ, հիմա չեք աշխատում, չէ՞, եւ վաղուց մի 5-6 տարի չեք աշխատում դպրոցում։ Հիմա պայմանական, եթե 15 չներ, 10 լիներ, ասենք օրինակ Աննա Գրիգորյանին էլ բերեք չատեստավորենք, որովհետեւ ինքը օրինակ 10 տարի աշխատել է։ Դուք ասում եք, եթե մարդը մնում է դպրոցում, դա արդեն ցուցիչ է, որ ինքը իր գիտելիքը կամ իր մասնագիտությունը լավ գիտի։ Ես էլ ասում եմ, հենց այստեղ է ամբողջ խնդիրը, որ կրթությունը այդ ստատիկ բան չի, որ մի անգամ ստացել ես ու մտել ես, ուրեմն ամեն ինչ լավ է արել։ Խնդիր չեմ տեսնում, այո, շատ մեծ խնդիր, այդ հարցաշարերի մեջ այնքան մեծ խնդիրներ կա, համաձայն եմ ձեզ հետ, եկեք էդի լուծենք։